Ամերիկայի Միացյալ Նահանգների Ներկայացուցիչների Պալատի Արտաքին Հարաբերությունների Հանձնախմբի Հեղինակավոր Անդամ Քրիս Սմիթը կոչ է արել առնվազն $50 միլիոն հատկացնել Արցախի ժողովրդին սննդի ենթակառուցվածքների բնակարանային ու բժշկական կարիքների համար։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021 թվականի մայիսի 6-ին նիստի որոշման նախագծով նախատեսվում է 1 միլիարդ 396 միլիոն դրամ հատկացնել Հանրապետության մարզերի թվով 9 համայնքներում մոդուլային տիպի 144 տեղ հզորությամբ մսուրմանկապարտեզի կառուցման համար։ 10,000-ից ավելի մարդ Հայաստանում լսել է բժիշկների կոչն ու պատվաստվել կորոնավիրուսի դեմ։ Առողջապահության նախարարությունը հեշտացրել է գործընթացը, պատվաստվել հնարավոր է նաև մայրաքաղաքի ու մարզկենտրոնների բանուկ հատվածներում գործող շարժական կայաններում։ Հանրապետության տարածքում մայիսի 9-ի կեսօրից հետո 10-ի գիշերը բոլոր շրջաններում սպասում են անձրև և ամպրոպ, առանցին հատվածներում հնարավոր է կարկուտ, մայիսի 10-ից հետո և 11-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։